Դե ինչ ուղի եթերում իր աշխատանքը շարունակում է օրոցերեկով ծրագիրը բարի լույս բոլոր նրանց, ովքեր գոնին ձայնից չարթնացան, բայց նոր օր ձայնից արթնացան եւ բարևներ բոլոր նրանց, ովքեր որ նաեւ կփորձեն մեզ զանգարել 51-60-36 հեռախոսամարով։ Ես ուզում եմ սիրով ձեզ ներկացնել իմ հյուրին, որը կարծես թե վերջի ժամանակատված ուզում են տնավորվել մեզ մոտ։ Մենք էլ սիրով նրան հրավիրեցինք, որովհետեւ տվյալ պայն ես շփվելու եմ նրա հետ, ոչ թե ռեժիսոր կամ դերասան, այլ նաեւ որպես գրող։ Ես ուզում եմ ձեզ ներկացնել Արթուր Օսայանին, որը արդեն մեզ մոտ է, ես սիրով նրան բարի գալուստ կմաղթեմ եւ ասեմ, որ շատ ուրախ եմ կրկին անգամ քեզ այդտեղ հանդիպելու համար։ Փոխադարձաբար Դինա ջան, իսկապես քեզ հետ շփվել եմ այս մոտիվը եւ հաճելի այս ժամով եւ առհասարակ ու մանավանդ ձեր տաղավարում նույնպես Շատ լավ, ես նախ ուզում եմ ասել, որ ընդամենը մի քանի օր առաջ Արթուրոն նաև ուղեկցում էր իր ընկերներին, որոնք պատրաստվում էին ներկացնեն պրեմիերա Մաուգլի ներկայացումը։ Ասեմ, որ բնականաբար ես արդեն պրեմիերան վայելեցի եւ խոստացել էի հեռուստադիտողներին, որ պետք է եթերում արտահայտեմ։ Ճիշտ է, հեռուստադիտողներին ճանաչում են, որ ես գիտեմ, գիտեն, կասեմ լավը վատը, ոսկե միջինը, համենայն դեպս ասեմ, որ բացահայտումներ ինձ համար շատ-շատ եղան։ Արթուրոյին իր կերպարը ընդհանրապես չի կարող պատկերացնել, բայց շատ լավն էր։ Ուզում եմ հարգանքները սղեմ նախ պարոն Գրիգորյանին, որովհետեւ կարճ ժամանակահատվածում այդքան դերասան, պարող, չգիտեմ, երեխաների մասին առավել եւս չեմ ուզում խոսել, որովհետեւ աշխատանք ավելի մեծ կլինի։ Ուզում եմ հարգանքներս ուղղեմ Սիրոգին, որովհետեւ այդ կերպարը, չգիտեմ, իսկապես ռեժիսորը, որ պետք է ամոթով չմնար, դա ճիշտ պատասխան։ Ուզում եմ Նոնային առանձնացնել, ուզում եմ առանձնացնել Անին, յուրաքանչյուրը իր դերում շատ լավ էր։ Սենիկի մասին չեմ ուզում խոսել, որովհետեւ ես նրան տեսել էի Մաուգլի կադրից դուրս, բայց թատերախմբի հետ միասին որպես Մաուգլի չէի կարող պատկերացնել։ Հարգանքներս բոլոր նրանց, ովքեր ընդգրկված էին թատերախմբ ասած չակերտավոր պարողներին յուրահատուկ, բայց դե ես ամենաշատ պետք է հարգանքներս հղեմ Օցին, որովհետև շատ հարազատ տենց ինչ-որ կերպարի մեջ էր Օցը, ամենայն դեպս շատ գեղեցիկ ստացել էր, եթե չեմ սխալվում, Կարեն Կարեն Խաչատրյանը։ Այո, նախագծից էլ ես նրան տեց մտա բերեցի, որ մասնակցեր, համենայն դեպս շատ ապրեք, բայց Մաուգլին պետք է դեռ երկար ապրի, ասեմ իմանաք։ Անչափ շնորհակալ եմ գեղեցիկ խոսքերի համար։ Եվ որոշում կա արդեն։ Դեռևս հայտնի չէ որևէ օր, բայց մոտակա ժամանակներում նախատեսվում են հյուրախաղեր Գյումրի, Վանաձոր եւ այդպես։ Ահա, այս ամբողջ թատերախմբով պետք է գնանք դեռ մարզերը։ Շատ լավ, եւս մեկ հարց Մաուգլից ու փակենք թեման։ Ինձ հետաքրքիր է նաև ձեր հարազատների արձագանքը, երբ որ ձեզ տեսան, որովհետև մի քիչ ստանդարտներից դուրս է։ Համենայն դեպս առավելևս հակուսների մասին չեմ ուզում խոսել, յուրահատուկ էր, հա։ Նախ դուք ձեզ էիք լավ զգում մեջ, ոնց հասկացա։ Ես որ նեղվում եմ, ասում եմ, ոնց էս գայլի դերը կամ չգիտեմ թե կապիկի դերը ստանձնելու, շատ լավ տղաները ստանձնել են։ Դա հեչ։ Ես ուզում հասկան ձեր հարազատների արձագանքը ինչպիսին էր։ Ընտանիքի անդամների հետ։ Իմ հարազատները այստեղ չեն, ցավոք։ Ահա։ Եվ նրանք կարողանում են իմ դերերին, ներկայացումներին ականատես լինել միայն տեսագրությունների եւ YouTube-յան ինչ-որ կամ այլ կարկայքերի տեսագրությունների տեսքով, ամեն դեպքում ես զգում եմ նրանց օգնությունը իմ կողքին, նրանց, չգիտեմ, մայրական խորհուրդը, հա, եւ ընտանիքի անդամների առհասարակ ներկայությունը, չնայած իրենք այստեղ չեն գտնվում։ Լավ, բայց բեմ արտակի հետևում ասում, ես հասկացա, որ շատ շատերը ձեզ մոտեցան, շնորհավորեցին, այսինքն բոլորն էլ հիացած էին, բայց դուք շատ անհանգիստ էիք։ Կոնկրետ ես։ Թե կուստու։ Իհարկե, այդ անհանգստությունը մինչ ներկայացումը եւ ներկայացումից հետո առավել եւս, որովհետեւ դու ինքդ ինչ որ զգացողություն ունենում ես, դու գիտես ինչպես ես խաղացել։ Ահա։ Բայց այդ ամեն ինչը ինչ որտեղ նաեւ մի քիչ խափուսիկ է, որովհետեւ թատերական էքստազի պահ կա, որ դու քեզ կարող ես թվալ դու ամեն ինչ արել ես կամ հակառակը, քեզ թվա որ դու շատ վատ կատարեցիր, բայց լսես մարդկանցից այնպիսի խոսքեր, որ պարզվի, որ չէ, հավանել են հանդիսատեսը ի վերջո գոհ է։ Լավ, ուզում եմ հասկանալ, հանդիսատեսը միշտ է անկեղծ լինում։ Հանդիսատեսը միշտ անկեղծ է լինում, անկեղծ չեն լինում, ավելի շատ գիտես, որ խաղը, Ձինա ջան, այն ոչ թե մոտիկ քո, ահա, սակավաթիվ ընկերների, այլ են, որ իրենք ծանոթ են քեզ հետ, ահա, և հավակնում են գալ այս կողմ,
բայց իրենք դեռ քեզ ընկեր չեն։ Միայն այդ մարդիկ կարող են երբեմն լինել ոչ այնքան անկեղծ։ Այսինքն, ինչ որ բան որ ես գիտեմ այդ օրը ինձ մոտ չի ստացվել, եթե ես մասնագետների կողմից կամ իմ մոտիկների կողմից լսում եմ, որ արդ այս տեղերում թերացար, իսկ մնացածների կարծիքով իրենք գովերգում են, քեզ գովերգում են, այսինքն արդեն այդ ռեակցիան ադեկվատ չէ։ Մեծ գնահատականը, կարևորը ես համոզված եմ հանդիսատեսին է։ Ջերմությունը զգացվեց, այնպես որ մենք հանդիսատես լինելով հասկացանք ջերմության մասին, արդեն ինչպես կարող ենք արտահայտել, ամենայն դեպս Մաուգլի ներկայացման մեջ ընդգրկված բոլոր անձնակազմին, թատերախմբին հարգանքներս և շնորհավորանքներս հանդինս նաև Վարդուրոյի։ Բայց տվյալ պահին ասեմ, որ հարգարժան երկրպագուհիներ, Արթուրոյին այլ աչքերով կարող եք նաև այսօր Վանից տեսնել, չգիտեմ, տվյալ պահին կարող եք լսել, ինչի մասն եմ խոսում։ Իմ ձեռքում կա գիրք, իդեպ ասեմ հեղինակը, հենց ինքը Արթուրոն է, և կոչվում է «Խեղ կատակի զառացանքները»։ Այնքան ունիկալ է, որ ասեմ շատ քչերի մոտ ես ինքը զարմացած էի, որովհետև գիրքը նաև ունի իր հետ ձայնասկավառակ։ Այս բոլոր հարցերի պատասխանը իմ Արթուրոյից մենք կստանանք, ես ասեմ, որ արդեն գիրքը իմն է, բայց վաճառքում կան, եթե չեմ սխալվում, այնպես որ ես շատ աղջիկների առավել եւս խորհուրդ կտամ այս գիրքը կարդալ, չնայած որ այստեղ նաև տարիքային սահմանափակման մասին չեն կարող խոսել։ Հարց, որից հետո անցնենք թեմային, այստեղ գրված է, որ գիրքը նվիրվում է պապիս, հա՞, այո, մեծ մարդ, հայր եւ պապ, մեծ հայ եւ հայրենասեր, ինչու։ Եվ կարող ենք արդեն ասել, որ Արթուրոն սկսելու է շարունակի այս գրող ասված չակերտավոր ասվածը, կարող է Արթուրոն մոտ դառնա արդեն իսկապես մասնագիտություն։ Այդ բլից կարգով ասեմ, որ հիմա վեպի վրա եմ արդեն աշխատում, բայց դրա մասին դեռևս վաղ է խոսելը։ Կոնկրետ այս գիրքը «Խեղ կատակի զառանցանքները», որը իմ առաջին գիրքն է, և ես ինձ դեռ գրող չեմ հավակնում կոչել, կամ միգուցե դեռն էլ հանենք, ուղղակի չեմ հավակնում կոչել, մեկ տարի առաջ ես կորցրեցի պապին, և դա իմ առաջին կորուստն էր, այսինքն միգուցե դա ինչ-որ տեղ շատ մարդիկ ինչ-որ առումով կնախանձեն, ինձ որ ես հասել եմ այս տարիքին, նոր կորցրեցի իմ առաջին հարազատին, բայց մեծ ցավով ընդունեցի, և քանի որ պապիկը ինձ շատ հավատում էր իմ ուժերին առհասարակ, և ասում էր, որ ես արվեստում կարող եմ մեծ բաների հասնել իմ կյանքի ընթացքում, ես որոշեցի, որ առաջին գիրքը պիտի պապիկի հիշատակին նվիրեմ։ Այդպես։ Կարճ և կոնկրետ։ Այո։ Մուսա ունենք, որ գալիս է հատուկ ժամերի։ Շատ լավ հարցեր։ Գրքում իդեպ այդ կերպարը կա, այսինքն ինքը բացի են, որ այդ մուսան գալիս է ու ես սկսում եմ ստեղծագործել, ինքը նաև ինձ համար կերպարը, և ես իրեն գրքի միջոցով իմ գործերում անձնավորում եմ։ Իմ մուսային ես կոչում եմ Մելպոմենը, նույն ինքը Մելպոմենեն հին հունական թատրոնի քրմուհին, որը որ ինձ համար հանդիսանում է որպես մուսա, դա այսպես ալեգորիկ ինչ-որ խորհրդանիշի տեսքով մոտենանք միգուցե դրան։ Լավ, ես ուզում հասկանալ, ունեք շփվելով երկհանների հետ, գիտեմ նրանց մուսան, երբ որ գալիս, նրանք մի անգամ, չգիտեմ, հեռախոսը դիկտաֆոնը անում են, սկսում են թեթև սենց երգել, որպեսզի չմոռանան։ Արթուրոյի մոտ ինչպես է դա իրականացվում։ Ինձ մոտ էլ է այդպես, բայց ասեմ, որ բավականին այդ փայլատակումները ուշուշ են գալիս։ Ահա, հոգեվիճակի հետ կապ ունի։ Այո, և այս գիրքը մոտավորապես ինքը երևի թե 5 տարվա արդյունք է։ Ահա, բայց 5 տարվա ընթացքում գրված ոչ բոլոր գործերն եմ տեղը գտել գրքում, որովհետև հետո ես ինքս իմ համար այսպես խմբագրեցի, և այն գործերը, որոնք իմ կարծիքով չմտան, չհակավ, լեգոն իրար վրա, և այդ գրքի շրջանակներում կարծում էի, որ պետք չէր, մի խոսքով լույս տեսավ այդքանը։ Գիրքը բաղկացած է երկու մասից, առաջին մասում ավելի վաղ և պատանական շրջանում գրված գործերի որոշակի մասն են, առաջին շարքը հենց այդպես էլ կոչվում է «Անկապ շարք», և երկրորդ մասը կոչվում է «Իմ արահետը»։ Երկրորդ մասում ավելի գերակշիռ են արձակ գործերը, առաջին մասում չափածո, և բայց առհասարակ գիրքը թե առաջին մասը, թե երկրորդ մասը, այնտեղ կան կերպարներ, որոնք կրկնվում են, այսինքն եթե մենք բացենք երկրորդ մասի վերջի պատմվածքը կարդանք, որը ես կոչում եմ «Զառանցանք», մենք այնտեղ կարող ենք տեսնել որոշակի կերպարներ, որոնց հետ պիտի արդեն ծանոթ լինեինք, ասենք երկրորդ պատմվածքում։ Լավ։ Դրա համար իրենք կարծում եմ պատմվածքները ոչ շատ ուղղակիորեն, ամեն դեպքում անուղղակի որոշակի կապ ամեն դեպքում ունեն իրար հետ։ Շատ լավ, գրքում կան նաև նկարներ «Փունջ կյանքից», և ես արդեն ուզում եմ խոսել սենց ձայնասկավառակ է, ոչ, DVD DVD սկավառակ, այո, և ինչ է զտեղված։
Մինչ նկարազարդ փունջը, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ընկերներից մեկին, Էմիլ Միրզոյանին, ով ընկերական աշխատանքից կատարեց ինձ համար գրքի նկարազարդման աշխատանքները, եւ շապիկի նկարը, եւ նաեւ ներսում կան էլի նկարազարդ էջեր, հա։ Ինչի հենց Էմիլը, որովհետեւ ես գործերի գերակշռմասը գրել եմ բանակում ծառայելու տարիներին, եւ Էմիլը այն առաջին մարդն էր, այսպես կոչված առաջին լավ առումով քննադատը, ես կարդում եմ գործերս ու առաջինը իմ համախոհը բանակի այդ գործազանգվածի մեջ, համախոհներից մեկը Էմիլն էր, ում ես կարդում եմ այդ գործերը։ Դրա համար արդեն մեր այս կյանքում, ինչպես կոչում են այդ բառի համար կներեք, բայց ուզում եմ ասեմ, չգիտես ինչի, գրաժդանսկի կյանքում, ինքը այն մարդն էր, որը շատ նուրբ կերպով կարող էր զգալ, թե ինչ նկարներ պիտի լինեն այդտեղ, որովհետև ինքը գործերին ծանոթ էր։ Բացի այդ գրքի վերջում, ինչպես ասացիք դու, Դինա ջան, նկարազարդ փունջ կյանքից, դրանք արդեն իմ անձնական արխիվից ֆոտոներն են, որոնք էլի որոշակիորեն դերասանական և արվեստի առումով կապ ունեն ինձ հետ, և DVD սկավառակը։ DVD սկավառակի վրա 2005-ից մինչ 2011-ը իմ նկարահանած կարճ ֆիլմերն են, բայց ֆիլմեր չասեմ, ես իրենց կոչում եմ ֆիլմիկներ, որովհետև իրենք մեծ ֆիլմ հավակնել չեն կարող կոչվել, հա, էքսպերիմենտալ ժանրի են։ Այդ ֆիլմերից 4-ը կարճամետրաժները մասնակցել են միջազգային փառատոների, ճիշտ է Երևանում, դեռևս դրսում չի ցուցադրվել, եւ նաեւ այս տարի նույնպես ես մասնակցելու եմ ՆՓԱԿ-ի փառատոնին, 1 կադր 1 րոպեի մասին է խոսքը։ 4-ը 1 րոպեանոց կարճ ֆիլմիկներ են, եւ 2-ը էլ էքսպերիմենտալ, 1-ը նկարահանված 2005-ին, 1-ը անցած տարի, եւ վերջին ֆիլմը, որը էլ ես տարի կներկայացվի փառատոնին, կոչվում է ռուսերենով, այդպես ռուսերենը ֆիլմը կոչվում է Կլոուն։ Շատ լավ, իմ կարծիքով շարունակությունը դեռ լինելու է այս ամենի, ինչ մասի որ պատմեցիր։ Տվյալպայի մեզ մոտ կարճը թե կոմերցիոն դաթար, որից հետո վերադառնում ենք տաղավար և ամփոփում ենք թեման։ Դե ինչ, ուղի եթերում իր աշխատանքը շարունակում է օրը ցերեկով ծրագիրը, բարի օր բոլոր նրանց, ովքեր հենց նոր են մեզ միացել։ Ասեմ, եթե տեղեկացված չեք, մեզ մոտ տաղավարում Արթուր Սայանն է, մենք խոսում ենք գրեթե այն բոլոր գործերի մասին, որը կարող է իրականացնել մոտակա ժամանակահատվածում Արթուրոն, բայց հեռուստադիտողը չփումից հետո մենք փորձենք նաև ամփոփենք թեման։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուրախ եմ, որ այսօր ձեր տեղավորում Արթուրոն է։ Ես ողջունում եմ նրան։ Ես ինքս կարդացել եմ նրա գիրքը, գնել եմ Բյուրոկրատ գրախանութից, ճիշտ եմ իր։ Այո, այո։ Այո։ Ես ուզում եմ ողջունել Քրիստինա, որ այսօր ձեզ մոտ տաղանդավոր է դարձել նստած, որտեղ մենք նրան շատ ենք սիրում, շատ։ Մենք ուրախ ենք ձեր լավ ճաշակի համար։ Ուզում եմ ողջունել Դինա ջան։ Արդեն պրեմիերայի կապակցությամբ բոլոր դերասաններին, ես ուզում եմ մեկ հարց ուղղել։ Խնդրեմ։ Արդեն ջան, ո՞րն է ձեր ամենասիրած տեսագործությունը ձեր գրած գրքում։ Օրինակ ինձ համար շատ հոգեհարազատ տեսագործություններ կան, եթե գաղտնիք չէ, ասա ինձ, Շնորհակալ ենք ձեզ, շատ շնորհակալ ենք, հաճելի հարց։ Շնորհակալ եմ։ Գործերից առհասարակ կարծում եմ բոլոր ստեղծագործող մարդիկ ինձ թվում է պիտի որ այդպես պատասխանեն այս հարցին, հա թե երգիչը, թե գրողը, թե այն մարդը, որը խաղում է, կերտում է դերեր և ում տալիս են էլի այդ հարցը, իրականում այդ հարցը շատ հաճախ են ինձ տալիս։ Կոնկրետ գործերից բնականաբար ոչ մեկը չեմ առանձնացնի, որովհետև հնարավոր է դրանցից որոշ գործեր լինեն ինձ համար առավել հոգեհարազատ, քան մնացյալը։ Ամեն դեպքում ստեղծագործություններից, զառանցանքներից յուրաքանչյուրը կոնկրետ կյանքի մի էտապի պատմություն է, զգացողություններ, որոնք որ որոշակիորեն միգուցե ռեալ կյանքի հետ կապ ունեն, բայց գեղարվեստական պրիզմայի միջով անցկացված են, մի խոսքով հոգեհարազատ են իմ բոլոր գործերը ինձ համար։ Կարող է ես ինչ-որ գործեր շատ սիրեմ, ինչ-որ գործեր մի քիչ ավելի պակաս, բայց չեմ կարող կոնկրետ առանձնացնել մեկը, որը որ ինձ համար իմ փոքրիկ բուրգի վերևում կանգնած է։ Շատ լավ, քանի որ յուրաքանչյուր գրողի համար, երկանի համար հոգեվիճակը շատ ճիշտ, հա, անդրադարձ է ունենում, ես ուզում եմ հասկանալ, եթե Արթուրոն սիրահարված է լինում իրեն, ավելի հաճելի և մուսան շուտ է գալիս, թե խանգարում է։ Չէ, բնականաբար օգնում է, օգնում է։
Օգնում է, բայց արդեն այստեղ ասեմ գարունը անդրադարձանում է թե ոչ դեռ, որտեղ մաուգլից հետո պետք է դրա համար վեպը սկսել է արդեն նորթ հապով գնալ, բայց վեպի մասին ես մինչև տարեվերջ չեմ խոսի եւ նույնիսկ եթե պատրաստ լինի դեռ էլի չեմ հրատարակի, որովհետեւ սպասում եմ ես գրքի հետ կապված արձագանքներին արդեն, նաեւ նյութական, ինչու ոչ, որովհետեւ ես պատվով կարող եմ ասել, որ իմ ցանկացած գործ, եթե որպես դերասան հանդես չեմ գալիս, որպես ռեժիսոր, իմ բեմադրությունները, իմ գրքերը եւ առհասարակ այն ամեն ինչը, ինչը որպես նախագիծ իմ կողմից է առաջարկվում, բացառապես այդ ամեն ինչը իմ սուղ միջոցներով է արվում եւ ինչպես ստատիստիկան ցույց է տալիս, մոտավորապես մի քիչ բարի գտնվում 70% դեպքերում, առավելապես հավանավորվում են գործերը, որոնց որ ես արվեստ չէի կոչի։ Բայց դե լավ ընկերություն կա եւ լավ ընկերների մեջ լինում են լավ բարերարներ, պաստորեն։ Համենայն տպս անհնարն է, որ միտեղ ինչքան է լավը լինի եւ ատը իր գործը չանի։ Բայց չտխրենք, նորից քո հարցին անդրադառնում ամենասկիզբը, որ տվեցիր, կապված սիրահարվելու հետ, բայց այստեղ արդեն ինչ է լինում, քիչ առաջ մենք խոսում էինք իմ գրական մուսայի մասին, Մելպոմենեի, այստեղ արդեն Մելպոմենեն ու այդ աղջիկն են սկսում խանդել իրար։ Օ, էտա ճան, դա Մերքին, Մերքին խրձվեցիններ են։ Շատ լավ։ Դա զառանցանքը շարքից։ Ես հասկացա։ Շատ լավ, ես ցանկանամ, որպեսզի այնց որ բոլոր գործերը իրականացնես արդեն, կարողանանք եթերում ներկայացնել մեծ հաջիկով, մենք այդ ամենը իրականացնենք։ Մենք փորձում ենք լավագույները ցուցադրել, իսկ քանի որ մեր քաղաքում մոտակա 2 օրը հայտարարված է գրքի օր, մենք չենք կարող անտարբեր անցնել նաև այս թեմայից, ինձ հետաքրքրում է նաև այն երիտասարդ ները, որ ունեն նաև մի քանի մասնագիտություն, Արթուրոն լինելով եւ դերասան, եւ ռեժիսոր, եւ գրող, եւ նաեւ արդեն հաղորդավար, փորձում է յուրաքանչյուր իր գործը ներկայացնել յուրովի, որի համար ես շատ-շատ շնորհակալ եմ քեզ։ Մեկ հարցից հետո ես հաջողություն եմ քեզ մաղթելու։ Կամ մի դեր, որ երազում ես կերտել։ Եվ սպասում ես այդ կերպարին։ Կան այդպիսի դերեր։ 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 Այո, բայց դրանք կարծում եմ ոչ այնքան մոտ ապագայի համար։ Հիմա եթե ամեն ինչ ստացվի եւ որոշակի ֆինանսական միջոցներ լինեն, արդեն 2 տարի է ես որպես բեմադրիչ աշխատում եմ մի գործի վրա։ Ահա։ Կատուն շեկացած տանիքին ըստ Թենեսի Ուիլյամսի։ Լավ։ Ինչու ըստ, որովհետեւ բավականին փոխված է պիեսը եւ մեր կողմից թողնված են ամենը 2 կերպար եւ ավելացված եւս 1 կերպար։ Ահա։ Ու նաեւ ես ճիշտ է դժվարանալով բեմադրիչը ինչ որ առումով պետք է լինի կողքից անընդհատ, որ ինքը հսկի նայի այդ ամենի չէ, այդ աշխարհը, որ ինքը ստեղծում է։ Ամեն դեպքում, քանի որ այս կերպարը իմ կողմից նաեւ նախընտրելի է, որ ես խաղամ, միգուցե կոչեն երազած, ես նաեւ կխաղամ այդ ներկայացման մեջ, եթե ամեն ինչ ստացվի ու եթե բեմադրությունը ի վերջո կյանքի կոչվի։ Շատ լավ, այնպես որ երազանքներ իրականացվում այն ժամանակ, երբ որ երիտասարդները կամ ընդհանրապես հյուրերը լինում են օրը ցերեկով ծրագրի ընթացքում, դա փաստացի արդեն ապացուցվել է Մաուգլից հետո։ Դու կարող ես փաստել։ Ամենայն դեպքում հարգանքներս եւ շնորհավորանքներս հերթական անգամ։ Ուզում եմ շարունակել լինի այս ամեն ինչ, որ դու իրականացնում ես, որովհետեւ շատ երիտասարդներ ավանդ են ունենում, բայց միանգամից հաստատվում են լքում են Հայաստանը։ Վերջի 2 օրվա ընթացքում հասկացա, որ ունեցել ենք նոր երիտասարդներ, որոնք առանց ոչ մեկի զգուշացնել ու գնացել են երկրից։ Ես համոզված եմ դրանց մասին, դու ընդամենը մի քանի օրից կիմանաս եւ նրանց շատ լավ ճանաչում ես։ Չեմ ուզում այդպես լինի, բայց որտեղ հա այնտեղ էլ կաց, թող յուրաքանչյուրը իր ուզած տեղում իր գործունեությունը ծավալին։ Հարգանքներս եւ շնորհակալ եմ քեզ։ Ինքս իմ հարցին շնորհակալ եմ քեզ, Դինա ջան, որովհետեւ որպես ընկեր, որպես գոլեգա այն օրվա հարցազրույցից հետո այն փոքրիկ լավ բանը, որը տեղի է ունենում մեր քաղաքում, մեր երկրում, դու ուզում ես սկսվել այդ ամեն ինչով մեր հարստատոմերի, ես ինքս անչափ շնորհակալ եմ այսօր կրկին արդեն տնավորվելու կապակցությամբ, ինչպես դու նշեցիր սկզբում, անչափ շնորհակալ եմ եւ բոլորին շնորհակալություն, ովքեր հետաքրքիր ինչ որ կերպով լսեցին ինձ եւ նաեւ հարցերի համար նույնպես անչափ շնորհակալ եմ։ Իսկ ես հասկանց հետո առաջարկում եմ մենք ընդհատվենք Զվարճալի պարաջով, որից հետո ես ձեզ կներկացնեմ տեսահոլովակ, որի հերոսը Ռոպեն Նրանց կլինի մեզ մոտ աղավրում նորից թարմ նորություններով։